Այսօր ցույց տանք մեր TUJ2 մոդելներից, առանձնացնենք բոլոր մոդելներից, մոդելները շատ են իհարկե, փայտով աշխատող կամին վառարաններ են, ապակյա դռնակով, իրանց տեսքով տարբերվում են բոլորից, այս կափարիչը փակվող բացող կափարիչ է, պետք եղած ժամանակ փակվում է։ Նաև սա է դուրս գալիս ինչ-որ կաթսա դնելու համար, եթե ուզում եք ավելի շատ էփի, ավելի շուտ էփի։ Իրանց վրա կարելի է էլի ինչ-որ մի բան պատրաստել։